Շնորհակալություն, պարոն վարչապետ, Դավիթ Արաշանյան, համեցեք, լրություն դահլիճում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարցս ձեզ եմ ուղում, ուզում եմ խոսել համահարտեցման մասին։ 2024 թվականի համահարտեցման գումարը ընդհանուր կազմել է 85.3 միլիարդ, 2017 թվականի հետ համեմատ գրեթե կրկնապատկվել է, 17 թվականին 48 միլիարդ է եղել։ Ունենք համայնքներ, որտեղ 400%, 500%, 600%-ով են աճել, օրինակ ֆերրի և մեծավոր համայնքները։ Գյումրիում դոտացիան աճել է 934 միլիոն դրամով, կազմելով 3.522 միլիոն, մոտ 36% աճել է 23 թվականի հետ համեմատ, և գրեթե կրկնակի աճել է 18 թվականի հետ համեմատ։ Այս գումարները հնարավորություն են տալիս քաղաքապետարանին այլ ավելի արդյունավետ վարել քաղաքականությունը, ինչ չնայev աշխատավարձների բարձրացման հետ կապված, և նաև հնարավորություն ունեն ուղղել այս գումարները նաև ֆոնդային բյուջե և սուբսիդավորման, ուղղել դեպի սուբսիդավորում, որով ևս այս գումարների հաշվին կառավարությունը մինչև 70% ավելացնելու է, այսինքն այս գումարները 934 միլիոնով չի սահմանափակվում, նաև կառավարությունը այդ մասով է կարողանալու ավելացնել։ Եվ հարցս ինչումն է, համարտեսման գործընթացը այս փուլում բավարար համարում եք, թե ոչ, և ինչպիսի կնադական կդակ համայնքների համաչափ զարգացմանը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, համեցեք պարոն Փաշինյան։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այո, հունվարի 1-ից դոտացիաները ավելացել են, և մենք համայնքներ ունենք, որտեղ դոտացիաների ավելացումը, ասենք, 200%, 300%, 400%, դրանք բոլորը ազգային փոքրամասնություններով բնակչություն ունեցող համայնքներն են, և գիտեք նաև, որ սուբվենցիաների բացի սրանից, սուբվենցիաների ծրագրում մենք լրացուցիչ գործակիցներ ենք նախատեսել ազգային փոքրամասնություններով բնակչություն ունեցող համայնքների համար, և ես պարոն Պարսիլյանի հարցի ժամանակ էլ ես նույնը կասեի, տեսեք, կառավարությունը այդքան սուբվենցիոն ծրագիր է անում, դոտացիաներն է ավելացնում, և այլն, և այլն, և ես արդար չեմ համարում, որ կառավարությունը, մեկ էլ ասում են, բա ինչի մեր բակի շան հարցը չեք լուծում, ասենք համայնքին այդքան միլիոններ ենք տալիս, ասենք էտել անենք, գանք աղբնել հավաքենք, շան հարցներ լուծենք, որ մի հատ բան են 5 մետր մայթ են դնում համայնքներում տված դոտացիաներով, սուբվենցիաներով, առավոտից իրիկու ասում են, տեսեք, մեր համայնք ես արեց, ես արեց, ես արեց, ես անեց, և որ մայթին միատ շիշա դրած, որը պետք ա վերցնել, ասում են կառավարությունը ինչի է շիշը չի վերցնում, ինչի է շան հարցը չի լուծում, էլի, այսինքն, վերջին 2018 թվականից ESCOM համայնքների ֆինանսավորումը այնքան է աճել, որ դա նույնիսկ չեն կարող մտածել, որ դա երբևէ կարող է տեղի ունենալ։ Եվ ուզում եմ ասել այս դոտացիաների հետ կապված փոփոխության բանաձևը, ես ազգային ժողովի պատգամավոր եմ եղել տարածքային կառավարման հանձնաժողովի անդամ եմ եղել, 4-5 անգամ քննարկում է տեղի ունեցել այս թեմաներով, ու ամեն անգամ ասվել է, լավ եկեք մյուս տարի անենք, հելը չանենք, հելը տածքենք, մյուս տարի, պարոն Թորոսյան, դուք էլ եք չէ՞ եղել այս քննարկումներին։ Եվ մենք քաղաքական կամք ենք ցուցաբերել, սա արել ենք երկու պատճառով, առաջինը, որ գտնում ենք, որ համայնքներին պետք է ուժեղացնել, երկրորդն էլ մեր փառքածում, մեր պետական բյուջեն այդ հնարավորությունը ունի, և ես կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր այն քաղաքացիներին, ովքեր օրենքով սահմանված կարգով հարկեր և վճարումներ են անում պետական բյուջե։ Այո, ես հիմա ուղղակի տեսանյութի տեսքով այմ ձեռքի տակ չկարողացա գտնել, դուք կիմանաք Գյումրի դոտացիան ինչքան աճել, բայց այդ թվում Գյումրիում, այո, ինչքանով 9, այսինք համարյան մի միլիարդ աճել է, բացի այդ նաև կառավարությունը այլ ծրագրեր է անում նաև Գյումրիում և ընդհանրապես բոլոր համայնքներում, և դա շատ կարևոր է, և մենք հաճույքով ենք դա անում,
Եվ ընդ որում երկու համայնքում ընդամենը դոտացիաների թիվը այս բանաձևով կրճատվել, երկու տեղն էլ համայնքի ղեկավարը մեր կուսակցության անդամ, այս էլ շատ կարևոր տեղեկատվություն, բայց էլ եմ ասում, ոչ թե նրա համար որ բանա, խտրականությունը, այլ Երևանն ու Ծաղկաձորը իրականում շատ մեծ պոտենցիալ ունեն սեփական եկամուտներ ավելացնելու, եւ մենք կօգնենք համայնքներին սեփական եկամուտներ ավելացնելու, բայց մյուս կողմից էլ օրինակ վաղը կառավարության նիստում մենք հարց ենք քննարկում, $60 միլիոն ծրագիր ենք սկսում Երևան մայրաքաղաքում, այսինքն դոտացիաները սուբվենցիաները ամբողջը չեն, եւ դա էլ եմ ուզում ասեմ, որ երկու օր առաջ մենք փոխվարչապետի հետ քննարկում ենք ունեցել եւ մտածում ենք նաեւ, որ Երևան քաղաքը նույնպես սուբվենցիաների ծրագրեր իրականացնելու որոշակի բանաձևով հնարավորություն տանք, որպեսզի այդ համահարթեցումը լիարժեք տեղի ունենա, որտեղ Երևանում էլ ճիշտ է հնարավորությունները մեծ են եղել, բայց բազմաթիվ հարցեր կան չլուծված եւ պետք է առերեսվել ի վերջո այդ հարցերը լուծել։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իմ խորին համոզմամբ էս դոտացիաների բարձրացումը հենց այն քաղաքականությունն է, որը մենք որտեգրել ենք համայնքների համաչափ զարգացման, եւ ուզում եմ, դուք նշեցիք դոտացիաները, սուբվենցիաները, ուզենամ նաեւ նշել բյուջեի ուղիղ ֆինանսավորման աշխատանքները, որոնք համայնքներում արվում են։ Հենց հիմա Գյումրիում մեծ թափ է ստացել տարածքային հիմնադրամի միջոցներով կառավարության վերահսկողության տակ կենտրոնի ասֆալտապատման և կառուցման աշխատանքները, որը նույն հաղթանակի պողոտան այսօր տաղավարներից ազատվում է, կամ ամենափրկիչ եկեղեցու հարակի սպուրակն է կառուցում, այդ ամբողջը կառավարության միջոցներով, հիմնադրամների միջոցներով է, միայն սուբվենցիան ու դոտացիաները չեն։ Շնորհակալ եմ։ Եվ ինչի ես այդ նրբությունը նշեցի, մի քանի անգամ եմ ասել, որ մենք այո շատ աշխատանք ենք անում համայնքներում, եւ իհարկե ես այս բանաձևել եմ ճանապարհի օրինակով, երբ որ ես ասում եմ, որ մենք ճանապարհներ չենք կառուցում ընտրությունների համար, մենք ճանապարհներ կառուցում ենք մարդկանց համար, եւ քանի որ խոսքը հասավ դրան, ես ուզում եմ մի այսպիսի արձանագրում էլ անել, որ իմ կարծիքով Հայաստանում օրինակ մի խնդիր էլ է վերացել, հետևյալը, այդ շատ հայտնի ձևակերպում կար, երբ որ մարդիկ քաղաքական գործիչներին, հատկապես իշխանություններին ասում են, ընտրությունից ընտրություն եք մեր համայնքում երևում, ես վերջերս մի քննարկման ժամանակ արձանագրեցի, որ այդ հարցը Հայաստանում լուծված է, որովհետև երբ որ ես ինքս միայն իմ այցելություններն եմ նայում, թե ես ինչքան համայնքներ եմ այցելում, երբեմն հեռավոր գյուղեր երկու անգամ, այսա 3-4 անգամ է երևի կայցելեմ, դա շատ կարևոր արձանագրում է, եւ նախորդ հարց ու պատասխաններից ուղղակի մի կարևոր նախարարը անդրադարձավ, քանի որ հարց կար աշխատավարձերի եւ գնաճերի մասին, եւ գնաճի եւ նվազագույն թոշակի մասին։ Հայաստանի Հանրապետությունում իրական աշխատավարձը 2018 թվականից ի վեր աճել է 33%։ Սա ինչ նշանակում, սա նշանակում է, որ ամբողջ այս ընթացքում տեղի ունեցած գնաճը, երբ որ հանում ենք բարձրացած աշխատավարձից, աշխատավարձերը 33%-ով բարձրացել են, այսինքն 5 գներով, ցանկացած պահի գներով աշխատավարձերը 33%-ով բարձրացել են, եւ նաեւ երբ որ մենք ասում ենք նվազագույն կենսաթոշակը ավելին է այսօր, քան պարենային նվազագույն զամբյուղը, արձագանքում են, ասում են, բա գնաճը հաշվի չեք առնում, եթե որ ասում ենք ավելին է, քան պարենային զամբյուղը, դա գնաճը հանած, այսինքն գնաճը հաշվի առած, ավելին է, քան նվազագույն պարենային զամբյուղը, ճիշտ եմ ասում, այլ առանց անկանխի կառևտրի դեպքում հետ վճարի, սա մաքուր նվազագույն աշխատավարձի մասին է։ Շնորհակալություն, Շիրակ Թորոսյան։ Շնորհակալություն։